Թումանյանի անվան հանրապետական մանկական գրադարանի կոլեկտիվն ու փոքրիկ ընթերցողները երկար են սպասել այս գեղեցիկ իրադարձությանը։ Երեխաների ուժերով կազմակերպված շքեղ միջոցառումը ևս դրա վկայությունն էր։ Տոնի վերածված միջոցառումը ներծծված էր թումանյանական շնչով ու խոսքով. «Ամենուր մեծ ն լորեցու գրական հերոսներն են ու ինքը Թումանյանը»։ Ալևի նման դարձեք աշխարհին։ Աշխատեցեք ձեր սիրտը պահել մաքուր ուլիքը ամենալավ ու ամենաբարի զգացումներով։ Եվ նայեցեք դուք աշխարհին բարի սրտով ու պայծառ հայացքով։ Կարմիր ժապավենը կտրելու պատիվը տրվեց Մանուկ Թումանյանին և գրադարանի տնորենին։ Թումանյանի 150-ամյակի կապակցությամբ Թումանյանի անվան մանկական գրադարանի բացումը հիանալի նվեր է առաջին հերթին հենց փոքրիկներին։ Ինձ համար շատ հաճելի է այս գրադարանը տեսնելով, որ բացել են այս գրադարանը, ես հաճախորդ եմ դառնալու անպայման։ Թումանյանի անվան գրադարանը ինձ շատ դուր է եկել, ես այստեղ կարդացել եմ գրքեր։ Մենք հատ եմ կարդացել կախարդական շվայի մասին։ Ինձ շատ եմ սիմ Հովհաննես Թումանյանի բանաստեղծությունները և հեքիաթները կարդացել եմ։ Ես ուրախ եմ, որ քաղաքում գրադարաններ կան և ավելի են շատանում, որ մենք կարող ենք օգտվել այդ գրադարաններից և ավելի շատ բան իմանալ։ Ներսում ամեն ինչ նոր է, հարմարավետ ու գունեղ։ Կոմիտաս Կարապետյանի և Սեթրակ Կարապետյանի հովանավորությամբ գրադարանը վերանորոգվել է ու կահավորվել։ Տեղափոխվել է 48,000 կտոր գիրք, որից միայն 6,000-ը դուրս է գրվել մաշվածության պատճառով։ Գրադարանի տնորենն ասում է, որ նախկին պայմանների հետ համեմատելու եզրեր չկան։ Համոզված է, նոր պայմանները սպասարկման նոր որակը բերեն։ Հիմա ամեն ինչ իր տեղը դրված, ամեն ինչ բաժանարարներով, ամեն գիրք իր տեղը ունի, արագ սպասարկումը կատարվում և գեղեցիկ է, հեշտ։ Այսօր ամեն մարդ ունի իր կաբինետը, այսօր ամեն մարդ իր գլուխը կախ պետք է իր աշխատանքը տանի և դա որակը իսկույնքը երևա։ Նոր գրադարանը հեքիաթային գեղեցկությամբ իր շուրջն է համախմբել փոքրիկ ընթերցողներին։ Այսուհետ այն բանուկ է լինելու, հուսավոր ընթերցասրահում կազմակերպելու են տարաբնույթ միջոցառումներ։ Նկարչուհի Լիանա Քոչարյանի տաղանդի շնորհիվ ստացանք այն, ինչ ես ուզում էի։ Հիմա սա այս անկյունը փաստորեն դարձել է մեր գրադարանի ամենագողտերիկ անկյունը, երեխաները լուսանկարում են միջոցառումներից հետո, շատ սիրուն տեսարան ենք ստացել։ Մշակույթի երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարար Լեռնիկ Հովհաննիսյանը օրվա կապակցությամբ շնորհակալագրեր է հանձնել բարերարներին տեխնիկական և գույքային վերազինմանը ցուցաբերած աջակցության, իսկ գրադարանի աշխատակիցներին գրադարանային գործի զարգացման և բարեխիղճ աշխատանքի համար։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Մարտիրոսյան, Մհեր Մկրտչյան, օր